Պարոն Գալստյան, Արցախի պատգամավորների բավական նկատելի, հա, պատվիրակությամբ այս օրերին Հայաստանում եք գտնվում, ինչ օրակարգով եւ նաեւ դուք մասնակցություն ունեցաք քրի մի օրերը Հայաստան միջոցառումներին, ինչ կասեք այս մասին։ Նախ շատ զուգորդված են, զուգահեռներ կան, թե Ղրիմի Հանրապետության ճակատագիրը ինչպես իրանք նույնիսկ անցկացրեցին հանրաքվե, անկախություն հռչակեցին, բայց նրանք շատ կարճ ժամանակում միացան Ռուսաստանի Դաշնությանը, որը եւ այսօր նրանք շատ ավելի, այսպես ասենք, ճանաչողական տեսանկյունից, թե բնակության անվտանգության հարցով շատ ավելի անվտանգ են զգում, շատ ավելի զարգացող երկրների շարքում կարող են դասվել, քան Արցախը, որովհետև այսօր մենք Արցախը 30 տարի փորձեցինք Արցախի հարցը բերել այն հարթակ, որ բանակցությունների սեղանի շուրջ պետք է լուծվի, եւ պատերազմով չէր կարող Արցախի հարցը լուծել, ցավոք սրտի տեսանք, որ ոչ ճիշտ քաղաքականություն վարելու արդյունքում Թուրքիան, Ադրբեջանը զենքով լուծեցին, ինչ որ ոնց որ իրանք են ասում լուծել են, բայց միևնույն է, մենք պնդում ենք, որ Արցախի հարցը պատերազմով չի լուծվելու եւ Արցախը այսօր ինքնորոշման խնդիրը առաջնահերթ է, եւ նույն ձեւ այսօր բլոկադաներ կան թե Արցախում, թե Ղրիմում, որ զուգահեռները անց են կացնում, եւ պետք է, այսպես ասենք, մենք սերտ հարաբերություններ ստեղծենք թե Ղրիմի Հանրապետության հետ, եւ մենք այսօր ունենք մեկ ճանապարհ, ռուս խաղաղապահները այսօր զբաղվում են Արցախ խաղայության անվտանգությամբ, եւ մենք այլ ճանապարհ չունենք, քան ավելի սերտ համագործակցության եզրեր կտնենք, փորձել շատ ավելի ինտեգրվել, համագործակցել Ռուսաստանի հետ, որովհետև տեսանք, որ 44-օրյա պատերազմի ժամանակ ամբողջ աշխարհը լուռ է, եւ առ այսօր ոչ մեկ չքննադատեց Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմը, որը ի դեպ նմանվում էր ցեղասպանության արդեն, որովհետև հայ ազգը այսօր պատրաստ չէր այդ պատերազմին, եւ տեսանք, թե ինչ զենքեր կիրառեցին, որոնք որ ակտիվացրին մարդկության հանդեպ որ օգտագործում էին։ Պարոն Գալստյան, բավական ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ Արցախի նախագահը, նա ասում է, դեռ այս հոկտեմբերի սկզբին իրենք առաջարկում էին, այսպես ասած, պատերազմը դադարեցնել, սակայն Հայաստանում, մասնավորապես Դիմադիր դաշտում չեղավ այդ կոնսենսուսը եւ համաձայնությունը, եւ դա այն ժամանակ կհամարվեր դավաճանություն։ Ի վերջո, ովքեր են դավաճանները եւ որն է իրականությունը։ Գիտեք ինչ, Արցախի Հանրապետության նախագահը արդեն ես 1-2 անգամ ասել եմ, որ նա Նիկոլ Փաշինյանի հետ նույն քաղաքականությունն է վարում, այսինքն ստի եւ կեղծիքի, նրանք ստում են հանրությանը, եւ ուշագրավ է, տեսեք, ում ինչ միջավայրում են այդ արտահայտությունը արել՝ քաղաքաշինության ոլորտի աշխատակիցների եւ շինարարական կազմակերպությունների, որտեղ բոլորը ինչ որ չափ կախվածության մեջ են հենց Արայի Քարությունյանից, եւ այնտեղ չկար մեկը, որ կհակադարձի, եթե այդպես է, ապա ինչու։ Մենք բազմիցս հայտարարել ենք, պատերազմից հետո Արայի Քարությունյանը չի եղել ազգային ժողովում կառավարության հետ ոչ մի հարց ու պատասխանի, եւ քաղաքական հայտարարություններ անելու հարթակը ավելի շատ ազգային ժողովի հարթակն է, եթե նա այդ հայտարարությունը աներ ազգային ժողովում, իհարկե նրա գեղձիկը տեղում կբացահայտվի, որովհետև բազմիցս պատգամավորների կողմից առաջարկություններ էր ներկայացվել հենց պատերազմի օրերին, խումբ ձևավորել Արցախի պատգամավորների դոլոր խմբակցությունների ներկայացվածությունից, գալ Հայաստան, բացատրել իրավիճակը, սակայն Արայի Քարությունյանի կողմից մեկ խոչընդոտի առաջ է կանգնել, որ ամեն ինչ անում է, որ չգար է պատվիրակությունը Հայաստան, եւ չեկա, քանի որ նա, եթե այդպես է ասում, մենք դասեր չենք քաղել, եթե ելույթների ժամանակ, հայտարարությունների ժամանակ ասում է, բա ով պետք է դաս քաղի, եթե Արայի Քարությունյան, Նիկոլ Փաշինյանի նման
մեղադրման նախկիններին, ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի, Արցախում նախկինը հենց Արայիկ Հարությունյանն է, իր աչքի գերանը չի տեսնում, բա դասեր քաղիր, ում եք ասում, Արայիկ Հարությունյանը ում ասում, մենք դասեր չենք քաղել, բա քաղեիք։ Այն ժամանակ ինչու չդիմեցին նույն թեկուս լայվով, հա, Facebook-յան եւ տեղեկացնեին ժողովրդին, որն է իրականությունը եւ ժողովուրդը որոշեր եւ ոչ թե այսպես ասած ընդդիմադիր շրջանակները, որ ըստ Արայիկ Հարությունյանի կոնսենսուսի չէին եկել։ Դուք տեսնում եք, որ այդ պատերազմի օրերին թե Արայիկ Հարությունյան, թե Նիկոլ Փաշինյան դավաճաններ էին քննդրում, որովհետեւ նրանք գիտեին, վերջի վերջո պետք է պատասխան տան յուրաքանչյուր քայլի համար եւ յուրաքանչյուր անգործության համար, քանի որ Նիկոլ Փաշինյանը դեռ պատերազմի օրերի հայտարարություններ էր տարածում, թե շրջում են զինվորների մեջ, ասում են, որ պատերազմը վաճառված է եւ չտեսանք մի հատ քրեական գործառույթ։ Այսօր նույն Արայիկ Հարությունյանը ասում է, իբր թե կեղծ հայրենասերներ բառակապակցություն են ուտարվում, այսինքն նա ում ի նկատի ունի, եթե այսօր դասալիկներ կան, քանի քրեական գործ կա հարուցված, և ով է այդ, այսպես ասենք, կարգավիճակը տալիս մարդկանց դասալիկ պատերազմից ուսափած, ով է տալիս, Արայիկ Հարությունյանը ինքը իրավասու չի նման կարգավիճակ որևէ մեկին տա։ Եվ այսօր խոսելով դավաճանության մասին, նախ պետք է իրենք իրենց շատ նեղ շրջապատում խնդրեն այդ դավաճաններին, այլ ոչ թե ժողովրդի մեջ։ Եվ պարոն Գալստյան, շատ մեծ արձագանք գտավ սոսի պուրակների հետ կապված, հա, խնդիրը, ինչ կասեք այս մասին և ընդհանրապես Ղազանչի գյուղում, հա, այսպես ասած սահման են առաջ տանում, հետ բերում, ինչ է իրականում կատարվում։ Իրականում կատարվում է այն, որ ոչ Արցախում, ոչ Հայաստանում այսօր իշխանություն չկա, և ադրբեջանցիները իրենց թույլ են տալիս անթույլատրելին, և ոչ մեկ չի կարողանում դրան հակազդել, քանի որ նրանք այսօր լեգիտիմ չեն կարող փոխել, իշխանությունը պետք է վայելի ժողովրդի վստահությունը, բայց տեսնում ենք, որ ոչ Արցախում, ոչ Հայաստանում այդ վստահությունը չկա, և նրանք ժողովրդի անունից չեն կարողանում խոսել, այսօր նրանք լծված են միայն ու միայն իրենց իշխանական աթոռները պահելու համար, դրա համար ոչ թե ուշադրություն չեն դարձնում պարտված իշխանությունների հետ, ոչ մեկ հաշվի չի նստել։ Մենք այս ամեն ինչը պետք է հասկանանք և թույլ չտանք պարտված իշխանությունները կործանի այս երկիրը, իսկ ամեն օր նման մի երևույթի հանդիպելու ենք, Ադրբեջանի հոխորտանքը, ամպագորգոր, մենք զենքի հարցով կլուծենք նաև այս հարցը, այն հարցը վախցնելով, և մեր այս վախած պարտված իշխանությունները, սրանք մեկը մյուսի հետ չեն կարող ինչ-որ գործողություն անել, որ այս երկիրը հանեն այս վիճակից։ Ամեն դեպքում Հայաստանը արդեն սկսում է նախընտրական, հա, շրջանը թևակողում, ինչ կասեք այս մասին և ինչ ակնկալիք ունեք դուք, ձեր կուսակցությունը այս ընտրություններից հայաստանյան։ Ճիշտն ասած, ես դեռ կասկածում եմ, որ ընտրական փուլ լինելու է, որովհետև կան դեռ փուլեր, որ պետք է անցնի, և ես կեղծ իշխանությունը ցանկացած պահ կարող է օգտագործել, ինչ-որ հանգամանքներ ասելով, ի հայտ բերելով և հրաժարվի ընտրություններից, իսկ եթե ընտրություններ լինի, առավել քան համոզված եմ, որ օգտագործվելու է բոլոր պետական լծակները այս իշխանությունը վերարտադրվելու համար։ Ուղղակի տեսեք, այսօր ընդդիմությունը ոչ է անում, եթե մարդիկ չեն մասնակցում ընտրություններին, ապա ուղղակիորեն իշխանության ջրաղացին դուր են նստում։ Մենք այն դեպքում, որ իշխանությունը պետք աշահագրգռված լինի, որ հանրությունը մասնակցեն իշխանության ձևավորման, իշխանության կողմից նման ոչեր չկա, այսինքն իշխանությունը ունենալով այդ լծակները, ինչ-որ X սահման ունենալով ընտրություններում, քաղցարայողներից սկսած, մնացած բոլոր պետական մարմիններից դուրս եկած, որոնք որ կարող են վերահսկողություն անել ամենայն դեպս ներկայանալու ընտրատեղամաս, կամավոր հիմունքներով, պարտադիր կարգով, այսպես ասած չգրված օրենքներով, և իրենց այսօր ձեռնտու է, որ ընտրություններին շատ քիչ մարդ մասնակցի։ Ընդդիմության խնդիրը այսօր լինելու է ժողովրդին ընտրատեղամաս բերել, որովհետև այսօր ժողովուրդը չի ընդունում այս իշխանություններին, բայց միևնույն ժամանակ չի վստահում որևէ մեկին,
չնայած դեռ ծրագրեր չկա, այլ պետք է այդ մարդկանց հետ լուրջ աշխատանքներ, մարդիկ իրենց ծրագրային դրույթները ներկայացնեն, ժողովրդի մոտ արտանա այդ վստահության մթնոլորտը ձևավորվի, որ կարողանան պարտված իշխանություններին ցույց տալ վերարտադրվում։ Հնարավոր արտահերթ ընտրության դեպքում սատարելու եք որևէ ուժի, թե չեզոքություն եք դրսևորելու։ Ճիշտ ասած, սատարել, չեզոքություն վերցնել, իհարկե Արցախի բանալին այսօր Հայաստանում է, Արցախի խնդիրը այսօր Հայաստանում է, եւ չենք կարող մենք ոչ թե չեզոքություն պահպանել, այլ ամեն ինչ պետք է արվի, որ այս իշխանությունը չվերարտադրվի։ Շնորհակալություն։